Պետական պահպանության ծառայության պետն ու ոչ զինվորական տեղակալը զենք կրելու, պահելու եւ կիրառելու լիազորություն կստանան։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը երկրորդ ընթերցումը քննարկեց հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին եւ կից օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթը։ Օրենագծով նախատեսված կարգավորումների լիարժեքությունն ապահովելու եւ այն պաշտպանության մասին օրենքի համապատասխանեցնելու նպատակով ծառայության խնդիրների թվում լրացվել պատրիազմի կամ ռազմական դրության ժամանակ իրավասության շրջանակներում Հայաստանի Հանրապետության պաշտպանության մասնակցությունը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը զեկուցողից հետաքրքրվեց, թե ինչպես է իրականացվում կանոնակարգը։ Օրինակ Աննա Հակոբյանի նոր սպասարկող ջիպ տեսակ մեքենան 145,000 դոլար են կարծեմ ասում, թե 1-2 տարի առաջ այլ ծառայողական մեքենա է գնել։ Ընդհանրապես կարգը ո՞նց է։ Դիտուք անձն է որոշում, որ ին մեքենան փոխեք, թե դուք օրինակ 2 տարվա մեջ տեսնում եք, որ ջիպը այնքան է մաշվել, որ անպայման պետք է նոր մեքենա առնել։ Եվ երկրորդ հարցը. Ընդհանրապես ինչքան փորձեցի օրենքում փնտրել, թե պետական պահպանության ծառայությունը մասնավոր որևէ հավաքի անվտանգության նապահովում է, թե ոչ չգտա այդ։ Ի հարցի մասով կարծեմ ծառայության պետը լիարժեք պատասխանը տվել է, որ ծառայությունը ինքն է որոշում, ելնելով իրավիճակից, տարբեր բաներ գնահատելով, որտեղ ու ում ինչ մեքենա տրամադրվում, որը որ կարա փոփոխվի։ Երկրորդ հարցին ինչը վերաբերվում է, էլի անվտանգությունից ելնելով նույն այս օրենքի 6-րդ մասով, ինչպես որ պահպանվում են պահպանվող օբյեկտները, նրանց ընտանիքի անդամներն են, ու էլի իրավիճակը գնահատելով կարող է տարբեր քանակի հասնել անվտանգության աշխատակիցների քանակ։ Հարակից զեկուցող հանձնաժողովի անդամ Վահագն Ալեքսանյանն էլ նախ նշեց, որ օրենքի ընդունումը կնպաստի ՊՊԾ-ի գործառույթներն էլ ավելի հստակ կատարելուն, առանց լրացուցիչ խոչընդոտների, որոնք առկա են օրենքում եղած բացերի պատճառով։ Նաև վստահ եմ, որ մեր հանրությունը ու հասարակությունը շատ բարձր է գնահատում այն ծառայությունը, որը կատարում է պետական պահպանության ծառայությունը, պարոն Առաքելյան, հատկապես այն ֆոնին, որ տարատեսակ խմբավորումներ վերջին շրջանում բացահայտումներ են տեղի ունենում իրավապահ մարմինների կողմից, այս կամ այն պետական պաշտոնյայի կամ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության պետական իշխանության դեմ այս կամ այն պլանավորված ցանցավոր զինված հեղաշրջումների ու ամեն ինչի ֆոնին։ Պատգամավորի խոսքով տարակուսելի է, որ ներկայում երբ բազմաթիվ հանցագործություններ ու պլանավորված հանցավոր զինված հեղաշրջումների փորձեր են բացահայտվում, անդիմադիր գործընկերները պետական պահպանության ծառայության ծառայողներին թիրախավորում ու հաշվում են նրանց թվաքանակը տարբեր միջոցառումներում։ Խնդրում եմ մեր անդիմադիր քաղաքական գործիչներին, որպեսզի դադարեցնեն պետական պահպանության ծառայության թիրախավորումը, որտեղ պետական պահպանության ծառայությունը պաշտպանում է Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունը, եւ դա անում է սահմանադրությամբ եւ օրենքներով սահմանված կարգով։ Իսկ այն բոլոր խմբավորումները, որոնք այս կամ այն կերպ կփորձեն Հայաստանի Հանրապետությունում պետական իշխանությունը զավթելու զինված կամ հակաօրինական ցանկացած փորձ անել, իրենց պատիժը կրելու են, ու պետական պահպանության ծառայության այս թիրախավորմանը պետք է վերջտա։ Վահագն Ալեքսանյանը հստակեցրեց, պետական պաշտոնյաները, այդ թվում վարչապետն ու իր ընտանիքի անդամները, եւս ենթակայեն պետական պաշտպանության։ Ու եթե դա մեր քաղաքական դաշտում ոմանց մտահոգումը, ապա նախ եւ առաջ պետք չէր վարչապետի ընտանիքի անդամներին դարձնել թիրախի, ատելության խոսքի, ատելության սերմանման առարկա, ու այս կոնտեքստով պետական պահպանության ծառայությունն էլ, այո, մասնավոր ընթրիք է կազմակերպել բարեգործական նպատակներով, որի ամբողջ շահույթ ուղղվելու է բարեգործության եւ պետական պահպանության ծառայությունը, և պետական պահպանության ծառայությունը պարտավոր է ապահովի այնտեղ ներկա գտնվող վարչապետի ընտանիքի անդամի անվտանգությունը, ինչը չափազանց տրամաբանական է։ Ինչ վերաբերվում է հեծանիներին, պարոն Առաքելյան, ես վստահ եմ, որ ծառայողները դրան շատ ավելի լավ են վերաբերվում, քան օրինակ ինչ որ նախկինում տարատեսակ դեպքերի, երբ երկրի ղեկավարը կարող է ծառայողներին հետը տանել ինչ որ կազինոյում բան ֆրցնելու, այն ինչ են ասում ռուլետկա, ես այդքան լավ չեմ տիրապետում։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը կարևորեց ծառայության զարգացման տեմպերը, որակական ցուցանիշներն ու նշեց, որ ավելի տեղեկացված լինելու համար անհրաժեշտ է ավելացնել ծառայության գործիքակազմը։ Տեղեկացվածությունը օր առաջ պետք է բոլոր ծառայություններ ունենան, ինչպես ազգային ապահովությունը, ոստիկանությունը, նաև պետական պահպանությունը, որպես ուժային կառույց եւ շատ լուրջ պետական պահպանության ոչ միայն շենքերը, մարդկանց, բոլորին, հենց կարող է մի անզգուշ քայլ
եւ երկիրը հայտնի կոլապսի առաջ։ Օրենքների նախագծերի փաթեթը ստացավ հանձնաժողովի դերական եզրակացությունը։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։